պենք հաստատելու Սիրիա, զրուցելու ենք բժիշկ Նարեկի Տիրամոշ բժշկական կենտրոնի տնօրեն Գոստան Յուպուջյանի հետ, ներողություն ենք խնդրում Լիբանան, Բեյրութ, պարոն Յապոջյանը արդեն մեզ հետ կապի մեջ է, բարի երեկո, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք, միացաք, պարոն Յապոջյան, նախ ինչպիսի իրավիճակ է Սիրիայում, ինչ տվյալներ կան, հնարավոր է հարմացնել արդյոք զոհերի, վիրավորների թիվը եւ ինչն ամենակարևորն է մեր հայրենակից տնի հետ կապված, ինչ կարող եք մեզ փոխանցել։ Բարի երեկո ձեզ։ Սիրիայի հարցով գաբվել եմ այսօր մի հատ աշնգերու հետ, բարեկամներ ունեմ մեծ գղերականներու հետ կապվեցին։ Սիրիայում ավերը շատ է մանավանդ Հալեբի մեջ, Լատակիա։ Մենք Հալեբի մեջ հայկական եկեղեցիներ վնասված ենք, Քեշաբի մեջ նույնիսկ քաղաքի հոնալ եկեղեցիներ վնասված ենք, ունինք մայրու դղա զոհեր, հայ զոհեր, բավականին քրիստոնյա վարտաբեդ ժողովուրդ, եւ վերջին խոսակցությանս, երբ որ ուզեցի նոր դվյալներ ունենալ, չի կարողացա պատասխանել, ըսելով որ դիգինը մենք կգտնվինք փողոցը, մարդիկ կվախնան փողոցեն դուները բարձրանալ, որովհետև ինչպես ասեցիք, ցնցումները, որոնք տեղի են ունենում, եդևի եւ բավականին ուշքին ցևով նորից վնասներ են ասցնում, այդ վնասներից փախուստ տալու համար մարդիկ փողոցներն են մնում, այս է վիճակը Սիրիայում։ Իսկ ինչպիսին է իրավիճակը, ահա, Լիբանան։ Գալով Լիբանանի մասին, Լիբանանը ցնցումից անշուշտ ամբողջ ժողովուրդը գիշերով արթնացավ, շատեր փողոց ընկան եւ իրենց զարթնեցի մինչեւ առավոտ, բայց տնությունը չի օգներ Լիբանանին այն բանով, որ փոթորիկի մեջ է Լիբանան, այս 3 օրյա փոթորիկը շատ ուժեղ անձրևների դարապների մեջ ենք, լեռնաշղթաները ցույնի պատճառով ճամփաները փակված են, ավելի մանրամասնեմ հայկական մեր թաղամասը ընդհանրապես իջմը խջողված տաղամաս է, դուները գող-գողքի են, այսինքն տարածքներ չկան այդ դուներում մեջ, որոնք կգրնան պաշտպանել, նույնիսկ եթե մարդիկ փողոց իջնեն, կան մի քանի ավտոգայաններ, այսինքն պարկինգներ, որտեղ կարելի է ժողովուրդը լեցվի, բայց մյուս կողմից նորից ժողովրդի վախը, խուճապը, գիտեք, ցունամի վախը ստեղծեցին, այսինքն կարող է մեկը մի բան ասել եւ այնտեղ հայորավոր մարդիկ ավադան, որովհետեւ այս փորձառությունը չունենք մենք, որպես Լիբանանցի, վերջին երկրաշարժ եղել 35 տարի առաջ, եւ մասնավոր պատրաստություն չի եղել ժողովրդի հետ, որովհետեւ ժողովուրդը ամեն տեսակ խնդիրներ անցկացնում է, այս մասին չի մտածել ու խուճապի են մատնվում շատեր, նույնիսկ այսօր-գեսօրվա այդ ցնցումից հետո, որ Լիբանանն է լսկած Բեյրութ Ջամուդի թաղամասը, դադիկներ պատտված ադիալներով եւ այլն, փողոցը նստած սպասում են, ինչ որ չեն գիտեր բնության որոշումը ինչ է, բնության թեմ պայքարելը ինչ մի շատ դժվար է։ Եվ որոշակիորեն ամփոփելով, պարոն Յապոջյան, արդյոք այդ ցնցումները, որտեղ այդ ցնցումները շատ ուժգին էին, խոսում էր անգամ 7 ու 6 մագնիտուդ ուժգնությամբ այդ ցնցումների մասին, կամ դրանք առանձին երկրաշարժեր են, ես մասնագետ չեմ կարող ասել, բայց օրվա ընթացքում զգացել եք եւս երկրաշարժ, թե ոչ, թե ամեն դեպքում ավելի հանգիստ է եղել Լիբանանում դրանից հետո։ Նույն անցերգան ավելում, որպես անց երային այդ երկու ցնցումները շատ ուժեղ էին, եւ այսօր առավոտյան որ բադայեցավ ժամը 10-ի 1-ի ադենները, կոնկրետ ժամը չեմ կարող ասել Երևանի ժամով, այդ ցնցումը ուշքին էր էլի, այնքան ուշքին էր, որ մարդիկ արդեն իրենց խանութները, որ իջել էին առավոտ, որ ոչ մի բան չկար, մեկ էլ տեսնես փողոցը ամայացավ, ամեն մարդ խանութները փակեց, դպրոց արդեն չէին ուղարկել ժողովուրդը, ու այս էր, բայց այդ փոքր ցնցումները, որ լինում են, հայրավոր ցնցումները, դրանք արդեն չեն հսկացում Լիբանանի մեջ, բավականին հեռու ենք մենք էպիկենտրոնից։ Հիմա այս երկու օրն էլ երևի գրթության նախարարը որոշում արավ, որ փոթորիկի եւ այս հետ ցմցումնային վիճակի պատճառներով դպրոցներ, համալսարանները փակվել, ինչ որ կանխարգելելու համար ինչ որ վնասները փողոցները համայեն, բայց կմնա գիշերային այդ ժամերը, որոնք նայած նշենք աշխատողամբին եկող ժամերի, այսքան Լիբանանի մասին։
Անչափ, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք եւ ես տեղեկատվությունը փոխանցեցիք մեզ, հույսում եմ դեռ հնարավորություն կունենանք զրուցել հետագայում պոն Յակուբյան, շնորհակալ եմ շատ, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ կապ էի հաստատել Լիբանան Բեյրութ զրուցում էին Արեքի տիրամոր բժշկական կենտրոնի տնօրեն Գոստան Յակուբյանի հետ.